Բարև ձեզ հարգելի ռադիո լսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում Modus Vivendi հաղորդումն է, տաղավարում աշխատում են Modus Vivendi կենտրոնի ղեկավար, հաղորդման հեղինակ Արա Պապյանը, ես Լիլիթ Հարությունյանն եմ։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Պարոն Պապյան, այս օրերին բավական տարածվեց եւ մեծ հնչեղություն ստացավ Ադրբեջանի ռազմաքաղաքական գերատեսչության այն հայտարարությունը, որ իրենք ցանկության դեպքում կարող են եւ հրթիռակոծել Մեծամորի ատոմակայանը, սա միջազգային միջուկային հանցագործություն է։ Ինչպես դրան արձագանքեց միջազգային հանրությունը եւ ինչպես էր պետք արձագանքել։ Առայժմ կարծում եմ դեռ բավարար չէ արձագանքը, բայց հուսանք, որ առաջիկայում արձագանքը ավելի կընդլայնի, որտեղ հայկական կողմը արդեն դիմել է մի շարք կազմակերպությունների եւ ուշադրությունը հրավիրել է այդ կազմակերպությունը նման հայտարարության վրա, որտեղ սա բացառիկ է։ Ես մինչև այստեղ գալը, թեև հիշում էի, որ որևէ պետության կողմից նման հայտարարություն չի եղել, հատուկ մտա ստուգեցի, նայեցի եւ համոզվեցի, որ որևէ պետություն երբևէ հայտարարություն չի արել, ասենք ատոմակայանի վրա հարձակում կատարելու կամ ատոմային մինչև իսկ զենք օգտագործելու առաջինը։ Անգամ այն երկրներ, որոնք օրինապես ատոմային զենք ունեն։ Հետևաբար սա պետք է բնութագրել որպես պետական ահաբեկչություն, որը միջազգային իրավունքի տեսակետից բավականին լուրջ հանցագործություն է, այսպես կոչված այն պատկանում է erga omnes հանցագործությունների թվին, այսինքն բոլորի դեմ ուղղված։ Սա չի նշանակում, որ միայն ասենք հայկական կողմի։ Ասենք ժամանակին կար ստրկավաճառություն, որը եւս erga omnes էր։ Այսինքն անկախ նրանից, թե որ երկրից է ինստրուկտները գնվում կամ հափշտակվում, միևնույնն է, այդ ժամանակ համարվում էր, որ դա բոլորի դեմ ուղղված է, բոլոր երկրների պարտավորությունն էր պայքարել ստրկավաճառության դեմ, պայքարել մի շարք նման, ասենք, հանցագործություններ կա, որոնք առ այսօր մնում են, օրինակի համար նույն այդ նարկոտրաֆիկինգ կոչեցյալը, որ կա, որ համաշխարհային պայքարագնում եւ պարտավորություններ ունեն։ Իսկ միջուկային ընդհանրապես տեխնոլոգիաների պարագային ամեն ինչ շատ ավելի կարգավորված է։ Դեռևս 1957 թվականին ստեղծվեց ատոմային էներգետիկայի միջազգային կազմակերպությունը, որը հայերիս մոտ ավելի շատ ռուսական հապավումով MAGATE-ով է հայտնի, Վիեննա կենտրոնում, որի հենց նպատակն էր վերահսկողության տակ պահել բոլոր տեսակի միջուկային տեխնոլոգիաները, այսինքն խոսքը եւ խաղաղ օգտագործման համար էր եւ զինված։ Սա 57 թիվն է, իսկ սա դեռ նոր էր սկսում։ Հիմա պատկերացրեք ինչքան առաջ գնաց այդ ամբողջը եւ դրա դեմ պայքարը, հսկայական թվով փաստաթղթեր կան, դրա շուրջ կարգավորումներ կա։ Պիտի ասեմ, այս հայտարարությունը նաև իհարկե ոտնահարում է մի շարք այլ կոնվենցիաներ, մասնավորապես Ժնևի հումանիտար իրավունքի, մարդասիրական իրավունքի, որը արգելում է թիրախավորել որևէ քաղաքացիական կառույց եւ մինչեւ իսկ այսպես կոչված անգլերենով ասում են collateral damage, այսինքն ածանցյալ, եթե վնասներ կա, որը պատահում է օրինակի համար քաղաքների ռմբակոծության մասին, այնտեղ դու պիտի ապացուցես, որ դա անխուսափելի է եղել, նպատակադրված չի եղել, որտեղ հիշեցնեմ, որ դեռևս 1899 թվականին Հաագայի առաջի կոնֆերանսի ժամանակ այնտեղ պատերազմի վերաբերյալ մի շարք կանոններ ընդունվեցին, հետո դա վերահաստատվեց 1907 թվականին, ասած այն է, որ ավելի քան 100 տարի մարդկությունը պատերազմը կանոնակարգում է, հետևաբար նման ցանկությամբ չի կարող։ Հիմա ես անդրադառնամ երկու խոսքով այդ դրա տեխնիկական պահին, ասեմ, որ այն, որ ենթադրենք, որ չի կարող, ասենք հրթիռային հարված հասցնի անգամ մեր ատոմական, դա դեռևս չի նշանակում, կամ ավելի ճիշտ չի նշանակում, որ պայթյուն կլինի։ Մեր ատոմակայանը կառուցվել է 1976 թվականին առաջի բլոկը, 78-ին երկրորդ բլոկը եւ սառը պատերազմի տարիներին էր։ Այսինքն որևէ մեկը չմտածի այդ ժամանակ այդքան միամիտ էին եւ հակահրթիռային պաշտպանություն չուներ։ Նա մի քանի շերտ պաշտպանություն ունի եւ գումարած դրան նաեւ հակահրթիռային պաշտպանական առանձին համակարգ կա։ Հետևաբար, այսպես ասենք, իրենց մնում է իրենց վայրենի պետության պատկերը, որ աշխարհով մեկ սփռեցին։
Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայության ղեկավարը ի պատասխան է այդպիսի հայտարարություն արել, այսինքն ի պատասխան այն հարցի, որ հայերը սպառնացել են պայթեցնել Մինգեն-Չաուրի ջրամբարը, բայց ամենակարևորը այստեղ այն է, որ հայկական կողմը պաշտոնապես երբևէ նման հայտարարություն չի արել եւ վստահաբար չի անի։ Իսկ ինչ վերաբերում է նման օրինակ հայտարարություններին, սիրողական, հա, այսինքն կարող է ցանկացած օգտատեր Facebook-ում կամ անգամ նախկին պաշտոնյա, այո, կամ փորձագետ որևէ, այսինքն ոչ միայն թե ոչ ներկայումս պաշտոնյա, իրեն կարող է թույլ տալ նման օրինակ հայտարարություն։ Միթե այդքան չեն պատկերացրել ինչի կարող է այդ հայտարարություն հանգեցնել։ Ինձ թվում է իրենք դա պահի տակ են արել, որովհետև ցավոք սրտի այդ ադրբեջանական պետությունը մենք համոզվել ենք, որ երբեմն այնպիսի հայտարարություններ եւ գործողություններ է անում, որ խորապես զարմանում ես, որովհետև թվում է որ դա անլրջություն է։ Օրինակ ես լսում էի նույն Զաքիր Հասանովի ելույթներից մեկը, որտեղ ինքը խոսում էր Մխիթարյանի մասին, Քիմ Կարդաշյանի մասին եւ այսպես պարսավում էր բան, դա լուրջ չէ, երբ որ պաշտպանության նախարարը սկսմակրի մղել Քիմ Կարդաշյանի հետ։ Քիմ Կարդաշյանի դեմ, այսինքն կարող են խոսալ ինչ որ փորձագետներ, բան, բայց այն էլ ինչ դեմ խոսան, այսինքն նրա ասածն էր, որ պետք է աջակցել եւ ուշադրություն հրավիրում, որ ասենք ատոմային սպառնալիք կա։ Ցավոք սրտի իրենք այո, չեն տարբերակել շատ կարևոր հանգամանք այն է, արդյոք Հայաստանի որևէ պաշտոնյա երբևէ նման հայտարարություն անլատив չի արել, իսկ մնացած փորձագետներ, այսինքն ես էլ որպես այսպես հնարավոր տեսական հարց, այո, դա դիտարկում եմ, դա կարող է լինի, հատկապես մենք էլ հիմա էլ գալիս ով առաջինը սկսեց, մենք էլ այդ հայտարարություն արել, երբ որ իրանք էլ սպառնում էին, որ Նախիջևանից կավիրեն Երևանը եւ կհրթիռակոծեն։ Հետեւաբար ընդհանրապես ավելի ճիշտ կլինի երկու կողմերն էլ զուսպ լինեն, այսպես ասած, մասսայական ոչնչացման սցենարներից, որտեղ հաստատ դա որևէ մեկին օգուտ չի բերում։ Տեղեկատվական դաշտում մասնագետները մեր ասում են, որ այս անգամ մենք բավականին հաջող պայքար մղեցինք եւ վրիպումներ գրեթե չկային, իսկ ինչ վերաբերում է Հասանովի եւ առհասարակա բարձր պաշտոնյաների հայտարարություններին, օրինակ Քարդաշյանի կամ Մխիթարյանի, այսինքն ոչ համաչափ հայտարարությունների, գուցե սա նրանից է, որ իրենց փորձագիտական դաշտը կամ այսպես ասած քաղաքացիական դիվանագիտությունը պատշաճ չի աշխատում, որովհետև ինչպես տեսնում ենք նաև մեր սփյուռքի ներկայացուցիչներն էլ այս օրերին բավականին ակտիվ էին դեսպանությունների մոտակայքում, ցույցեր, արձագանքներ, այսինքն մեր կողմը կարծեք թե համապարփակ պատասխան տալիս է, իսկ ինչպես են իրենք աշխատում։ Իրենք աշխատում են իրենց ձևով, այն է որոշակի վայրագությամբ, օրինակ հենց այդ ձեր նշած դեսպանատների դեմ հավաքի ժամանակ Լոնդոնում հարձակում եղավ հայ ցուցարարների վրա, իրենք հարձակվեցին, Փարիզում իրանց դիվանագետը քար նետեց մեր ցուցարարների վրա եւ վնասեց ցուցարարներին, այսինքն իրենց մեջ մի տեսակ անգամ դիվանագետների մեջ լավ հասկանալով որ ի վնաս իրենց էլ նման քայլեր անում են։ Հիմա մենք այս անգամ այո ավելի կարծեք թե լավ աշխարհին ներկայացանք, բայց ես կարծում եմ առաջին հերթին դա պայմանավորված է, ինչքան էլ տարօրինակ լինի, այնպիսի դեմք, ինչպես նույն Քիմ Քարդաշյանը, Քիմ Քարդաշյանը 150 միլիոն հետևորդ ունի։ Դուք հասկանում եք դա ինչ, այսինքն 150 միլիոն հետևորդ, անգամ Թրամփը չունի, նա 40 միլիոն ունի։ Այսինքն ամբողջ բավական է երկու տող բան գրի եւ ամբողջ աշխարհը իմանում է։ Եվ նա միջազգային մամուլն է անպայմանորեն արձագանքում է, որ շերը հայտարարություն արեց եւ այլոք։ Ցավոք սրտի մենք ունեցանք նաեւ հակառակը, դա Մարգարիտա Սիմոնյանի այդ մեղմ ասած ոչ ճիշտ նամակն է, սխալ տոնայնությամբ եւ սխալ շեշտադրումներով, որը մի տեսակ ասացիք ճիշտ նամակ, ոչ ճիշտ նամակ, ոչ ճիշտ չէ, այսինքն ինքը քաղաքական մունաթի եւ կենցաղային ինչ որ զրպարտությանը խառնուրդ էր այդ ամբողջը։ Այք Ադրբեջանը ինչ էլ փորձի անի համաշխարհային գետնի վրա, իրենք շատ մեծ փողեր են ծախսում, անասելերեն մեծ փողեր են ծախսում։ Ինքը չի կարող, եթե մենք ճիշտ կազմակերպենք, հավասարվի մեր քարոզչությանը, որովհետև աշխարհում բացի հայկական սփյուռքի այդ գոյությունից նման անհատներից, նաև հայերը շատ ավելի ճանաչված են։ Այսինքն
Ամենուր ես տարբեր երկրներում եմ եղել, տարբեր պաշտոնյաների եմ հանդիպել, տարբեր երկրների դեսպանների եմ հանդիպել եւ այնպիսի, որոնք թվում է հայեր հետ կապ չունեն, նախ Նիկարագուայի դեսպանի հետ խոսում ես, մեկ էլ պարզվում է, որ ինքը սովորել է Լոնդոնում ու իր համակուրսեցին այսինչներ եւ հայի մասին։ Ասածս այն է, որ մարդիկ հայությանը ծանոթ են, հավատացյալները ծանոթ են Արարատ լեռով, Նոյան տապանով, բիզնեսմեններ իրենց գործընկերներով, հետևաբար սա մեր գործը հեշտացնում է։ Ադրբեջանին աջակցում է ավելի շատ Թուրքիան։ Թուրքիան է, որ կարողանում է ինչ-որ բաներ անել եւ նաեւ վճարովի իրենք վարձում են տարբեր լոբիստական ընկերություններ, վերջերս էլի բացահայտվեցին մի շարք կաշառատվության դեպքեր տարբեր երկրների պատգամավորները այդ ձևով աշխատում եւ շատ հետաքրքիր է, ես էլի լսում եմ երկու օր առաջ թուրքական, ադրբեջանական ինչ-որ այսպես են ոչ թե վերլուծաբաններ, այլ սովորական մարդիկ էին, իրենց ասում են, դե դուք ինչ ունեք, ասում է, դուք խավիարել չունեք, որ մարդկանց բանանեք, այսինքն իրենց պատկերացումը հետեւյալն է, մեկը քո օգտին խոսալու համար անպայման պիտի կաշառես, ասում մենք ավելի հարուստ ենք, մենք ավելի շատ կարող ենք տան, ու դա իրենք այսպես ընդունում են որպես սովորական բան, որը ինքնին սխալ է, որտեվ այո, մենք նշեցինք, ես էլ նշեցի, որ կան դեպքեր, որ մարդիկ կաշառվում են, կան դեպքեր բայց վստահեցնում եմ ձեզ մարդկության մեծ մասը այդ տարբեր երկրների падգամավորների խորհրդականների մեծ մասը իսկապես ազնիվ մարդիկ են եւ առաջնորդում են որոշակի սկզբունքներով։ Եվ հենց դրա շնորհիվ է, որ Ադրբեջանի խավիարային դիվանագիտությունը պարտվում է մեր ունեցած սոցիալական կապիտալին, ամբողջ աշխարհում։ Նաև դրա շնորհիվ է, այո, որովհետև այս բացահայտումները, որի մասին ես խոսեցի, նաև զսպում է մյուսներին, որովհետև եթե սկզբից նրանք ովքեր որ դա որպես նվեր էին ընդունում եւ թվում էր, որ դրա մեջ որևէ բան չկա, հետո հասկացան, որ այդ նվերը ի վնաս իրենց աշխատում, այսինքն եթե որոշներին դրա համար ձերբակալել են կամ պարսավել են, ու իրենց մեջ կարան, որովհետև ադրբեջանցիները բավականին կրկնում կոշտ են աշխատում։ Իրենք այսպես է, լավ էր, որ մենք քեզ այս բանը տվեցինք, այս ինչ բանն արեցինք, ուրեմն պիտի անես, եւ այդ արտահոսքը տեղի է ունենում։ Պարոն Պապյան, նորից վերադառնանք ատոմակայանին, ինչպես կգնահատեք մեր արտգործնախարարության հայտարարությունը, որը ասաց, որ Ադրբեջանի նմանօրինակ հայտարարությունը մտքի ճգնաժամի հետևանք է եւ որ սա մատնում է Ադրբեջանի ցեղասպան մտադրությունների մասին, ինչ քայլեր պետք է անի արտգործնախարարությունը կոնկրետ արդյունքներ ունենալու համար։ Այն, որ ցեղասպան մտադրությունն է Ադրբեջանը, մենք դա գիտենք վաղուց, դա բազմաթիվ հայտարարություններ դրա մասին արվել է, ուղղակի կամ անուղղակի, երբ որ նույն Ալիևը ասում է, որ Երևանը մեր քաղաքն է, դա մենք պիտի ազատագրենք, բնականաբար ասқан մենք ազատագրել, որ պիտի հայեր չլինեն։ Իսկ հայերը չլինելու համար պետքա կամ սպանես, կամ գոնե աքսորես վտարես, այնպես որ դա միշտ է եղել։ Պարզապես այստեղ իրենց լրջագույն սխալներից մեկն էր կապել հարցը մի այնպիսի երևույթի հետ, որ ամբողջ աշխարհը դրան դեմ է, կոնկրետ ատոմային, ասենք, աղետների եւ այլն։ Սա հումանիտար աղետ է։ Սա հումանիտար աղետ է, որը իսկապես ամբողջ տարածաշրջանի վրա կարող է ազդեցություն ունենալ, այդ թվում նաեւ Ադրբեջանի վրա կարող է ազդեցություն ունենալ, այնպես որ այդ հայտարարությունները կարծում եմ ինչ որ լարված իրավիճակի նաեւ արդյունք է, հիշենք որ այդ օրերին թերևս մինչեւ այսօր եւս Բաքվում բավականին լարված ներպետական հարաբերություններ, այնտեղ տարբեր կլանների միջև պայքար է գնում, Ալիևների կլանը, Փաշաևների կլանը, դեր Պարշչի, արտգործնախարարությունին հանեցին գործից, խոսակցություններ կա, որ պաշտպանության նախարարությունն ճակատագիրն է սպասում, մյուսներից ամբողջ վիճակը թույլ չի տալիս, այսպես ճիշտ իրավիճակ գնահատել։ Հիմա մեր արտգործնախարարությունը կարծում եմ ես իմ սկզբում էլ ասեցի, որ սա սկիզբն է, ինքը պիտի հետևողականորեն շարունակի, շատ կարևոր է կապիտալիզացնել, այսինքն սրանից կապիտալ հավաքել։ Նրանք սխալվել են, նայեք, տարբեր շախմատիստներ տարբեր ձևով են խաղում, Տիգրան Պետրոսյանը ոնց էր խաղում։ Նա որևէ ռիսկային բան չէր անում։ Նա խաղում էր, աշխատում էր ճիշտ լինել եւ սпасել մինչեւ դիմացինը սխալ կանի եւ այդ սխալի վրա արդեն իր հաղթանակն էր կերտում։ Հիմա մերն է։ Մեր հակառակորդը, մեր թշնամին սխալ է արել։ Մենք սա պիտի աշխատենք հնարավորինս եւ
մամուլի միջոցով դեսպաններ ունեն կարող են հարցազրույցներ տալ եւ հայ համայնքի միջոցով եւ պաշտոնական շատ կարեւոր է պաշտոնական ասենք նոտաների միջոցով իրազեկեն տարբեր եւ երկրների եւ կազմակերպությունների ինչպես նաեւ ես կարծում եմ շատ լուրջ իրավական գնահատական տիպային առումով որ այս հայտարարությունը միջազգային ինչպիսի պարտավորություններ է ոտնահարում նստեն մի 2-3 հոգով այդ ամբողջ կոնվենցիաները նայեն հստակ լինի սա շատ կարևոր է նաև այն առումով ինչ որ մենք կոչում ենք դիվանագիտության մեջ ասենք բանակցային դրույթներ talking points դա պիտի տրվի հասկանում եք դիվանագետները մարդիկ են որոնք շատ բան գիտեն բայց բնական ամեն ինչ չգիտեն եւ կոնկրետ այս պարագային այսինքն կապված եւ ատոմային տեխնոլոգիաների հետ եւ միջազգային իրավունքի կարող է չիմանան սա պիտի պատրաստի կենտրոնացված ձևով արտգործնախարարությունը բոլոր դեսպանատներին դա կարծում եմ երկու փաթեթով մի փաթեթը դեսպանատան համար ավելի այսպես մանրամասն եւ հիմնավորած մեկ ավելի པարս հենց տեղի հայ համայնքի կամ անձանց համար որpիսի մենք բոլորս մեկ ձայնով մեկ այսպես ասած ուղղությամբ արտահայտվենք որ ամբողջը տեղ հասնի սա առավելագույն պիտի օգտագործենք այս պահը Պարոն Պապյան, բնականաբար այս սպառնալիքը վերաբերում է ինչպես Հայաստանին, նույնչափ Ադրբեջանին, Թուրքիային, Իրանին, Վրաստանին, այսինքն տարածաշրջանին քամին որողությամբ որ կտանի։ Եվ դեռ պարզ չի ավելի շատ ում ուղղությամբ, էլի։ Այսինքն գոնե պետք է որ այդ երկրներն էլ հայտարարություններ անեին, որոշակի եւ անհանգստանային, թե այնքան վստահ են, որ սա հերթական անհեթեթությունն է Ադրբեջանի։ Չեն անի իհարկե, որովհետեւ այստեղ կա նաեւ քաղաքական պահ չեն ուզենա դրանով հարաբերությունները փչացնել մյուսը նաև որ իրենք լավ են հասկանում որ սա պարզապես տեխնոլոգիապես իրականացնել հնարավոր չէ այդ իրենք են այսպես ասում են որ նայեք երբ որ մեր փորձագետն ասում է Մինգի Չաուր ինքը հասկանում է որ այդտեղ կա բաց այսինքն կա հակարդյուրային պաշտպանություն բայց ամեն պարագային այդ պատնեշը որ կա դա ինքը բաց է եւ ուղղակի խոցելի է եթե մի 2-3 անգամ ճիշտ խփես ճակ կտա եւ հենց բանի ճնշման տակ ջրի ճնշման կարող է եւ ամբարտակը քանդվի մենք խոսում ենք զուտ այսպես ասած տեսականորեն հուսանք որ երբևէ դրան չի հասնի ատոմական այդպես չէ ատոմական նախ առաջին հերթին մի ձերքի մի շարժումով կարելի է գործընթացը անջատել, այսինքն այդ ռեակտորի աշխատանքը անջատվում է, ինքը միջուկի այդ բաները բենդլները կոչվում, մեջից դուրս է գալի բան։ Ինչ իրանք որ չեն կարող անեն ջրի հետ, ջրամբարի հետ։ Հետևաբար, եթե այդ վիճակում էլ մինչև իսկ խոցվի, երբևէ պայթյուն չի լինի։ Բացի այդ, ես արդեն նշեցի, կա միացյալ հակաօդային հակաարթերային պաշտպանություն կա առանձին հենց տեղային պաշտպանություն հենց կապված ատոմական հետ կա ատոմակայանի մի քանի շերտ թվում արջիճի մեծ հաստությամբ հատուկ շերտ կա արած որը պիտի պաշտպանի արտահոսքից բան հիմա վատագույն տարբերակը որ կարող է լինի եթե ասենք ենթադրենք կրակեցին կպան մերոնք էլ չկարողացան օդի մեջ ոչ դա կարող է լինի արտահոսք բանի ռադիոակտիվ նյութի արտահոսք հիմա իսկ այդ արտահոսքը բոլոր մասնագետներն ասում են որ չի լինի այնպեսին որ անգամ Երևանին հասնի վտանգ սպառնի դրա անհրաժեշտություն կլինի ասենք մեծամոր քաղաքը էվակուացնել միգուցե մի քանի գյուղ եւ այլն իհարկե դա բնավ ցանկալի չէ որոշակի հետևանքներ կունենան բայց Չեռնոբիլ չի լինի ինչպես իրենք են այսինքն բանում Չեռնոբիլի ամբողջ խնդիրն էր որ այդտեղ այդ ռեակցիան հնարավոր չէ եղել կանխել եւ դրա այդ պատճառով դա տեղեր ունեցել եւ պայթյուն եւ հակառակ պարագային այն էլ այդ անգամ այդ պայթյունի պարագային ինքը այդ կալպակ կոչեցյալը ահագին բան պահել էր այստեղ եւս կա հետո նաեւ հիշենք որ մեր ատոմակայանը հատկապես երկրաշարժից հետո նաև արդիականացվեց եւ լրացուցիչ հակաերկրաշարժային, ասենք բաներ եղան, այսինքն այն առումով, որ եթե մինչեւ իսկ տեղի ունենա, ասենք, ռեակտորի ճեղքում արտահոս տեղիչունեն դա հնարավոր է փակել։ Այնպես որ սա իրանց կողմից հերթական չմտածված սպառնալիք էր, միգուցե ուղված նաև
սեփական ժողովրդին ցույց տալու համար իրենց կարողությունը, բայց սխալ հաշվարկ էր։ Եվ նաև ներեցեք, կարծում եմ, որ մեր հանրության շրջանում էլ խոճապ առաջացնելու համար էր, բայց հետաքրքիր է իմ չափով, որքանով որ ես մոնիտորինգ արեցի, շատ գրեթե չկային այդպիսի տագնապային տրամադրություններ եւ այն մասնագիտական բարձաբանումները, որ դուք հիմա տվեցիք, ինձ մոտ տպավորություն էր, որ մեր քաղաքացիները, օգտատերերը սոցցանցերի իրենք դա շատ լավ հասկանում են, շատ լավ գիտեն եւ տագնապի կամ խոճապի մեկ նշույլ անգամ չկա։ Այո, ես հենց կրկնեմ մի նախադասություն հիշեցնեմ։ Ատոմականը կառուցվել է 76-78 թվականներին, այսինքն շահագործման անցնել։ Նախագիծը եղել է 60-ականների վերջի 70-ականների բան։ Այսինքն սառը պատերազմի տարիներին այն ժամանակ ատոմականը այնպես է հաշվարկով կառուցված, որ թշնամու եւ ոչ թե ադրբեջանական ասյան ստից հրթիռն էլ, այսինքն այլ ՆԱՏՕ-ի հրթիռը խփում է ատոմականին։ Այսինքն ինչպեսի նվազագույնի հասցնել դրա վնասվելը եւ այդ ամբողջը հաշվարկված է, ամբողջը հատակագ նախագծի մեջ կիրառված է, ամբողջը արդիականացված է։ Պարոն Պապյան, գալով միջազգային իրավունքին ՄԱԿ-ը եւս ունի կոնվենցիա, միջազգային ահաբեկչական գործողությունների դեմ մասին միջազգային կոնվենցիա, այստեղ նաեւ հենց այն է ինչի մասին մենք խոսում ենք, ՄԱԿ-ից եթե ես չեմ սխալվում, դեռ չունենք արձագանք։ Չէ, դեռ ատոմականի վերաբերյալ չունենք, մենք արձագանք ունենք կողմերի, որ ավելի զսպացում ցուցաբերեն եւ այլն, բայց մենք տեղյակ ենք, գիտեք, այս ատոմային էներգետիկայի միջազգային կազմակերպությունը ՄԱԳԱՏ-ն ինքնից ՄԱԿ-ի մասնագիտացված կառույց է։ Այսինքն ՄԱԿ ասելով մենք չպետք է հասկանանք միայն Նյու Յորքում գրասենյակը։ Ինքը տարբեր գրասենյակներ ունի, ասենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրասենյակը Փարիզ, այս ատոմային էներգետիկայի գրասենյակը Վիեննա, եւ կարծում եմ նրանք պիտի արձագանքեն եւ կարձագանքեն եւ շատ այստեղ հետեւողական պիտի լինեն մերոնք, հատկապես Վիեննայում մեր դեսպանատունը, որը եւս հավատարմագրված այդ կազմակերպությունում եւս իրենք պիտի հետեւողական լինեն եւ անպայմանորեն մի դատապարտող հայտարարություն տեղից պետք է անպայմանորեն կորզել։ Պարոն Պապյան, միջազգային հումանիտար իրավունքը ճգնաժամ չի ապրում, որովհետև այն ինչ մենք տեսանք Սիրիայում, ես կարծում եմ, որ լուրջ կասկածի տակ է դնում, որ միջազգային հումանիտար իրավունքը կենսունակ է։ Գիտեք, Սիրիայի բայց Սիրիայի պարագան առանձնահատուկ է, որտեղ երբ որ մենք խոսում ենք միջազգային իրավունքի մասին, միջազգային ասելով պիտի հասկանանք դա շփա միջպետական, այդ international, nation այդտեղ պետությունն է, եւ դա պարտադիր է պետությունների համար եւ պետությունները աշխատում են դա չխախտեն, որտեղ մտածում են ապագայի մասին, մտածում են տնտեսական հարաբերություններ պիտի ունենան, չընկնեն պատժամիջոցների տակ։ Իսկ Սիրիայում հիմնական կռվողները նրանք պետություն չէին, նրանք տարբեր կրոնական, ծայրահեղ կրոնական, անգամ տերորիստական խմբավորումներ էին, որոնք թքած ունեին որևէ միջազգային իրավունքի վրա, ավելին ասեմ ձեզ, ընդհակառակ այդ իրենց ատելությունը, կրոնական ատելությունը իրանք նույն ալևիների նկատմամբ, ալավիտները, որ ասենք Ասադի, ասենք իր ժողովուրդը եւ այլն, նրանք համարում են աղանդավոր, այսինքն իրենց համար կրոնական պատկերացումները շատ ավելի կարևոր են, քան միջազգային իրավունքը եւ իրենք առաջնորդվում են իրենց կրոնական պատկերացումներով։ Տեսեք, մինչեւ իսկ քրդերը, որտեղ մեծ մասը տեղսուն էին, սրի էին քաշում, կոտորում էին կամ ստիպում էին հավատափող լինել եզդիներին, որովհետև այդ հենց կրոնական պահը կա։ Նույն ալավիները կատաղի պայքար էին մղում, որովհետև իրենք հասկանում էին, որտև կրոնը իրանք լավ գիտեն ի տարբերությունը արևմտյան, ասենք դիվանագետների, քաղաքական գործիչների, որոնց համար արդեն կրոնի գործոնը էական չի, բայց իրենք պիտի հասկանան, որ եթե Եվրոպայում դա էական չի կամ քրիստոնյաների համար էական չի, ապա միջին արևելքում դեռևս դա էական գործոն է, հատկապես իսլամական աշխարհում դա էական գործոն է, հետևաբար պիտի տեսնես ինչպես այդ ամբողջը կառավարվում։ Դրա համար այդ մասով այո ճգնաժամի մեջ է եւ ընդհանրապես պատերազմների
վտանգների մեծ մասը այսօր տեսնում ենք, ոչ այդքան պետություններն են, այլ որոշակի կազմակերպություններ, նույն իսլամական պետությունը, որ անվանում է իրան պետություն, ինքը պետություն չէ, ինքը կազմակերպություն է, փորձ էր անում ինչ-որ ստեղծել հերթական խալիֆատ, բայց դա չստացվեց։ Միջպետական առումով էլի կախում ունի երկրից, եթե երկիրը ժողովրդավարական է, տեսեք, վերցնենք Հայաստանի և Ադրբեջանի պարագան, հենց այս վերջի ընդհարումները, այդ միջդիրքային մասում ադրբեջանական զոհեր կային և Հայաստանը հարգելով միջազգային հումանիտար իրավունքը թույլ տվեց, որպեսզի դիակները տանեն, իսկ Ադրբեջանը մենք 4 գերի ունենք այնտեղ, որոնք իրենք ուզում են ներկայացնել որպես ռազմագերի, այնինչ ռազմագերի չեն, հենց վերջինը պարզապես հովիվ էր, որը գնացել եւ իր հոտի հետ միասին շփոթվել էր եւ ընկել էր նրանց ձեռքը, բայց իրենք էլի ձգձգում են, շատերին տանքի են ենթարկում, շատերին մենք գիտենք անգամ բաց թողելուց հետո այնպիսի սրսկումներ են իրականացնում, որ մարդիկ վերադառնում են մի քանի օր հետո մի քանի օր հետո մահանում են եւ այլն, ասած հետեւյալն է, ընդհանրապես իրավունքը հարգում է այն մարդը, ով օրինապահ է։ Չէ, մենք մեր կյանքում էլ ենք տեսնում, այսինքն օրինապահ մարդիկ ենթարկվում են օրենքներին, ասում են օրինակ զենք չի կարելի ունենալ, չէ, Հայաստանում, օրինապահ մարդիկ չունեն, իսկ ոչ օրինապահները ամեն մեկը տուն 2 հատ զենք ունի, եւ ստացվում է, որ օրինապահը տուժում է միշտ, որտեղ դիվացինը զինված է անօրինակ, դու զինված չես։ Նույնը վերաբերում է պետություններին, օրինապահ երկրները ամեն ինչ անում են օրենքով, հաճախ տուժում են, ոչ օրինապահները ոչ։ Ուրիշ բան, որ բարդ գործընթաց է, բայց պիտի լինի, այսինքն միջազգային կառույցների միջոցով որոշակի պատասխանատվության ենթարկել, չգիտեմ, դիմել դատարաններ, ինչ որ բաներ արվում է, բայց որպես կանոն դա շատ երկարատև է, տարիներ է տևում եւ արդեն այդ քաղաքական հրատապությունը կորչում է, կորելուց հետո տեսակ ուշադրությունը այն չէ։ 2 օր է մարտական գործողություններ մեծ հաշվով չկան եւ շատերը շտապում են համարել, որ ամենը ավարտվեց, բայց բնականաբար զինված ուժերը հատկապես տիրապետում են իրավիճակին եւ շատ լավ գիտեն, որ ցանկացած պահի կարող է վերսկսվել ընդ որում նաեւ լայնամասշտաբ գործողություններ, բայց այն պահին, երբ զինված ուժերը ուղիղ առաջադրանք չունի կատարելու, կամ պատժիչ գործողություն, միևնույն է զինված ուժերը մշտապես փորձում են մարդունակությունը բարձր պահել, այսինքն դա ամենօրյա, ամեն վայրկյանի աշխատանք է։ Նույնը ենթադրում են, որ պետք է անի դիվանագիտական կորպուսը։ Այսօր, երբ թվացյալ հրադադար ունենք, ինչ ենթադրություններ, եզրահանգումներ պետք է անի արտաքին գործերի նախարարությունը, դիվանագիտական հանրությունը եւ ինչ էտապից վերսկսել կամ շարունակել գործը։ Դե մենք արդեն խոսեցինք, այսինքն հնարավորինս այս իրավիճակը աշխարհին պիտի ներկայացվի մեր տեսանկյունից, սկսած բուն հակամարտության ընթացքը, վերջ ասած այս ատոմային տերորիզմը, ահաբեկչությունը եւ այլն, բայց այստեղ մի էական տարբերություն կա դիվանագիտության եւ զինված ուժերի միջեւ։ Զինված ուժերի խնդիրը շատ հստակ է, դա երկրի պաշտպանությունն է արտաքին թշնամուց։ Կա հստակ նպատակ եւ ըստ դրա դու պիտի արդեն ձևակերպես քո քայլերը, ինչ քայլերով ես։ Դիվանագիտությունը պիտի ստանա նպատակ։ Իսկ դա նույն քաղաքական ղեկավարությունը։ Եթե մեր նպատակն է, ինչպես օրինակ Արցախի հարցում ասում են, Արցախի միջազգային ճանաչումը, դա նպատակ է մնալու, որևէ մեկը չի ճանաչի Արցախը։ Դա արդեն գլխից պարզ է, դա անիմաստ պայքար է, փողի ու ժամանակի ծախսում է եւ այլն։ Ուրիշ բան, որ Արցախի միացումը Հայաստանին դե ֆակտո դեպի կարիք չկա, դա շատ ավելի հեշտ լուծելիք հարց է։ Մյուսը հետեւյալն է, մենք ինչի վրա ենք կառուցում մեր այդ նույն Տավուշի սահմանների պաշտպանության հարցը միջազգային իրավունքի տեսակետից։ Արդյոք մենք ընդունում ենք ՍՍՀ վարչական սահմանը Տավուշում որպես միջազգային սահման, որը հետեւաբար չենք կարող կամ չենք ուզում նվաճել մեզ սպառնացող բարձունքները, թե մենք ասում ենք չէ, միջազգային սահմանը դա ՍՍՀ վարչական սահմանը չի, միջազգային սահմանը դա ազգերի լիգայի որոշած սահմանն է, որ հետեւաբար մենք
դեօկուպացիայի ենթարկելու իրավունք ունենք մինչև այդ սահմանը եւ այդ դեպքում մենք կարող ենք այսինքն այ իրավական հիմք ունենալու ազատագրելու այդ բարձունքները, որը էապես կփոխի քաղաքական եւ ռազմական իրավիճակը ընդհանրապես եւ տվյալ դեպքում մասնավորապես։ Այսինքն այստեղ շատ կարեւոր սկզբունքային եւ ֆունդամենտալ հարցեր կա, մեր հասարակությունը դեռ չի քննարկել։ Օրինակի համար ես երբ որ ասենք մարդկանց հարց եմ տալիս, որ իսկ Հայաստանի Հանրապետությունը որն է Հայաստանի Հանրապետության տարածքը, մարդկանց մեծ մասը շփոթում է սովետական սոցիալիստական հանրապետության վարչատարածքային միավորի հետ, որը այդպես չի։ Դա համար պատմական, բայց ավելի շատ իրավաքաղաքական գնահատական պիտի տրվի այդ անցյալին, այդ բոլոր երևույթներին, որպեսզի մենք կարողանանք արդեն նոր հենքի վրա կառուցենք մեր դիվանագիտությունը։ Շնորհակալություն պարոն Պապյան եւ վերջին հարցը, որ բաց չթողնենք, Մամեդյարովը ուրեմն այս պահին գործազուրկ է եւ իրեն փոխարինելու եկավ դիվանագիտական փորձառություն եւ կենսագրություն ունեցող մեկը։ Եվ հայկական կողմում այսպեսի սարկաստիկ միտք շրջանառվեց, որ Ալիևը ընտրել է նման մեկին, որովհետեւ բանակցելու բան առանձնապես չունի։ Դուք ինչ կարծիք ունեք։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք տևական ժամանակ ունեինք արտգործնախարար, որը ղեկավարում էր նախարարությունը եւ փոխարտգործնախարար, որը հատուկ բանագնաց էր եւ Արցախի հարցով Ղարաբաղյան հակամարտության։ Հիշում եք, այդ իրենք կարող են անցնել նույն ձևաչափի։ Իրենք կարող են մի պրոֆեսիոնալ դիվանագետի փոխարտգործնախարարի մակարդակով հանձնարարել որպես բանակցող շարունակի բանակցությունները, իսկ այս նախարարը կարծում եմ շատ ավելի քաղաքական անձ է, որի նպատակը եւ հանձնարարությունը Ալիևի կողմից պիտի լինի, այսպես ասած մաքրել արտգործնախարարությունը, միգուցե իսկապես կոռուպցիայից, միգուցե կոռուպցիայի անվան տակ պակաս լոյալ մարդկանցից, պակաս լոյալ դեսպաններից, մենք չգիտենք մանրամասները։ Բայց սկանդալը բավականին Այո, բայց գիտեք ինչ, ես չեմ կարծում, որ ամենակոռումպացվածը իրենց մոտ արտգործնախարարությունն է, որ բան չէ, այնտեղ ամեն ինչ է կոռումպացված։ Եստեղ կարծում եմ միջկլանային պայքար է պարզապես գնում, եւ դա սա պատրվակ է այդ ամբողջը իրականացնելու համար։ Եվ այդ անձը, որ կա, կրթության նախարարը Բայրամով էր ինչ էր ազգանը, ես էլ կենսագրությունը կարդացի, այսինքն ինքը որևէ առնչություն չունի դիվանագիտության հետ, բայց ինքը կարող է լինի, եթե լավ վարչարար է, կարող նշանակեն ժամանակավորապես, այսինքն մի 6 ամիս մաքրի տեղափոխություն, այդ ընթացքում մի փոխնախարար, բայց այստեղ ուրեմն հարցը այսպես է, եթե իրենք փոխնախարար նշանակեն որպես բանագնաց Արցախի հարցով, ուրեմն մենք էլ պիտի մեկ այլ փոխնախարար նշանակենք այդ հարցով, որովհետև վայել չէ, որ մեր նախարարը բանակցի նրանց փոխնախարարի հետ։ Շնորհակալություն պարոն Պապյան։ Խնդրեմ։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում Modus Vivendi-ներ տաղավարում աշխատեցին հաղորդման հեղինակ Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը, ես Լիլիթ Հարությունյանն եմ, կհանդիպենք